Այժմ խոսի Մերժի Սերժին նախաձեռնության անդամ Մարիա Մանուկյանը։ Կարապետյանը միշտ մոռանում եմ։ Հոսանքի մեքենան թող մոտենա այստեղ։ Հոսանքի երիտասարդը թող մոտենա այստեղ։ Ասեցիք։ Լավ, այսպես կոչված դվիժոկի տղեն թող գա այստեղ։ Արմինե, Հովիկ, Ֆրունզ, գնացեք ժամացույցի մոտ։ Լավ, իսկ հիմա մի քիչ բովանդակային խոսեմ։ Այո, եւ Նիկոլին բերեք հրապարակ։ Ոստիկան, զենքը դիշ,
Մեր ժիշտ Սերժին։ Այս մի քանի օրվա ճնշումը մեզ համար ոչինչ է, եթե մենք համեմատենք տասնյակ տարիների ընթացքում Հայաստանում մեր նկատմամբ կիրառված ճնշման, խտրականության, բռնության, սողացող պատերազմի, աղքատության ու կոռուպցիայի ճնշմանը։ Ես ուզում եմ ևս մեկ անգամ կոչ անել բոլոր քաղաքական ուժերին, ովքեր կարող են որթեգրել այս շարժման խաղաղ քաղաքացիական անհնազանդության մեթոդը, միացեք։ Խնդրանք, պահանջ։ Եվ վերջի վերջում